Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդմանը հասնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմ մեկ զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների եւ ձեր բարեկամների հետ։ Կարող եք կիսվել նաև բարձր դասանի երեխաների եւ ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու եւ տրամաբանելու ունակությունը։ Սկսենք առաջինը մեր հաղորդումը Հայաստանից, մարդիկ կան ասում են Գագիկ ջան, հերիք է Հայաստանի մասին խոսես, մենք չենք ուզում դրանց լսենք, հարգելի հետևորդներ, եթե ես չխոսեմ Հայաստանի մասին ու Հայաստանի չբարձրաձայնեմ լավ ու վատ կողմերը, ինչպես եք դուք պատկերացնում մարդկանց ճիշտը մատուցելը Հայաստանի իրական վիճակի մասին, իշխանության խաբեության եւ մնացածի մասին։ Եթե դուք գտնվում եք Հայաստանից դուրս ձեր համար ամեն ինչ լավ է, Հայաստանի ժողովուրդը ամբողջությամբ ստրեսի մեջ է, քանի որ տեսնելով Նիկոլ Փաշինյանի նման եւ 35 տարվա նման ղեկավարներ, որոնք 35 տարի ազգին ահաբեկում, թալանում, վախեցնում են, այլ հողերը ծախում են, այդ մարդիկ օրական սպասում են լավ դրական նյութի, ամենայն հարգանքներով բոլորիդ։ Բայց ես պարտավոր եմ Հայաստանի մասին խոսել։ Նայած որ դա ձեր ասելով չի լինելու։ Ինչի, որովհետև դուք երևի գտնվում եք դրսում, ձեզ հետաքրքրում է միայն դրսի տեղեկությունը։ Ես միշտ հաղորդումը բաժանում եմ 3 մասի. ներսի, դրսի եւ պատմական։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ խոսել, իսկ ովքեր կցանկանան գրանցվել մեր ազգային վերածնունդ կուսակցությանը, կարող եք ձեր անձնագրի տվյալները, այսինքն անձնագիրը դրեք սեղանի վրա ուղիղ, մատ վրա մի դրեք, նկարեք եւ գրանցման էջը, եթե ունեք գրանցում, նկարեք ուղարկեք կամ երկու կողմից ID քարտը։ Անցնենք այսօրվա լուրերին եւ ամենաառաջի լուրը ուզում եմ անդրադառնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ստեղծված Նիկոլ Փաշինյանենց fake էժանագին մի 3-4 հազար հետևորդով հեռուստաընկերություն, որը կոչվում է Amga News։ Եվ Amga News-ը, որը ստեղծվել է Մակունցի ունցի շնորհիվ, Մակունցի ինչունցի շնորհիվ է ստեղծվել, որին ընդհանրապես շան տեղ չդրեցին ամերիկյան կառավարության մեջ, ստեղծվել է, որ վարկաբեկի Հայաստանի իրական ազգային մարդկանց։ Այսինքն դուրս է գալիս, որ Հայաստանի դեսպանը Ամերիկայում ոչ թե ներկայացնում է Հայաստանի շահը, այլ Ամերիկայում հիմնել է հեռուստաընկերություն, որպեսզի փնովի Հայաստանի ազգային շահը։ Դա ներկայացնում է Amga News-ը, որը Քոչարի կուսակցության համար տարածում է Ամերիկայի Միացյալ Նահանգներից հերյուրանք, էլ Աֆրիկայից հանցագործ, թմրադեղ, այս ճախբերները եկեք կուսակցություն են դրել Հայաստանում։ Մի հատ էլ կով են նստացրել, հաս դնդռնած, 1000 անգամվա չօգտագործումից դուրս եկած ղսր չբեր կով նստացրել են կին, որը բացատրում է, թե ոնց են արտակենք հանցագործ եւ այլն։ Ուրեմն հիշեցնեմ բոլորիդ եւ լիրիդ մակունց եւ մնացած ունցերով։ Անկախ նրանից քեզ դեսպան են ուղարկի քո տերերը փնթի։ Դու դրա համար այդ հեռուստաընկերության աշխատողներ, դուք բոլորդ քրեական պատասխանատվություն եք ենթարկվելու, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգների տարածքից դուք սխալ լուրեր եք տալիս։ Հայաստանին է ձեր տերերը պաշտպանում են, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգներից ուղղակի հերյուրանք տարածելը դուք պատասխան եք տալու միջազգային օրենքով։ Ինչու՞, քանի որ հեռուստաընկերությունը կադրերը մենք ձայնագրել ենք, այնպես որ չեք կարող հետ կանգնել, հեռուստաընկերությունը տալիս է հերյուրանք լուր, որ Արտակ Սարգսյանի վրա իբր միջազգային հանցագործ եւ այլն, որը չի երևում ոչ մի միջազգային դատական համակարգերի մեջ, թե Աֆրիկայի, թե Ասիայի, թե եվրոպական, թե ասիական եւ մնացածը։ Այնպես որ դուք գտնվելու եք փակման եզրին, դուք դատական process-ի տակ եք գտնելու։ Ու երբ որ բացվա որ հանգարտ մակունց քո ունցը նախառնել եւ ուրիշ բաներ, մենք քեզ շատ դաժան պատասխան կտանք Ամերիկայում։ Դիմում եմ բոլոր հետևորդներին, Amga News-ը ընդհանրապես չնայեք, դիզլայքեր դրեք, բլոկեք, որովհետև Հայաստանի համար Ամերիկայում ստեղծված մի հեռուստաընկերություն է, որը հակահայ է։ Պարզ է, հələ ես այնքան հակահայերի հեսաթին բաց եմ, հələ դուք համբերեք այս հակահայությունը։ Նախ ուզում եմ ասել ձեզ, որ երեք այդքան գոռացին, ժողովրդին վախեցնում էին, վայ, ստորագրել ենք, բան, Ադրբեջանի գիշերը ասաց, հոп, ընկեր ջան, ես ոչ մի բան չեմ ստորագրել, ոչինչ չի եղել։ Հիմա տեսնելով որ արդեն ռուսական գործակալներ այդ թվում նաև Հայաստանի նախկին իշխանությունները, որ վայ այս թուղթը չի ստորագրվելու, որոշեցին մտածել նոր բան։ Ահա չի ստորագրվել, պահանջները շատացնում է։ Հիշում եք, որ ես 3 բացառությամբ իմ հաղորդումից 4-5 ժամ հետո ես 3 ասացի. Նիկոլ Փաշինյանն ով է դարել,
որ միջազգային թղթեր խախտի։ Նիկոլն ու Ալիևը իրենցից ինչ են ներկայացնում, որ միջազգային թղթեր խառնեն։ Միջազգային փաստաթղթերը խառնեն, բռնեն դատարանից հետ ստանան, էս անեն, այն անեն, այն անեն։ Այսօր էլ են Արցախի առաջվա միտը դուրս է եկել, ասում է, եթե միջազգային դատարանից թղթեր հետ ուզեն, մենք դատ ենք տալու։ Ուրեմն, պարոն, չասեմ ուրիշ բան, դուք Արցախը միտումնավոր բոլորդ միասին ծախեցիք ու մասնակցեցիք վերնախավով։ Դուք Հայաստանի տարածքում դատի ներկայացնելու համար դատարանների վճիռներին օգնող Քոչարյան, Սերժի հետ ոչ մի բան չեք անել, դուք դերասանություն եք անում։ Հայ ժողովրդին խաբելու համար դուք եւ ձեր տերերը բոլորդ գնում եք պրոռուսական պրոյեկտների։ Տեսակ, որ միֆ էր այդ պայմանագիր կնքելը, ինչի որտեղ ասում եմ Նիկոլ Փաշինյանով, որ առանց միջազգային երկրների թույլտվության պայմանագիր կնքի կամ պայմանագիր չեղելանի կամ ինչ ասեմ Եվրոպայի դիտորդ վտարի, ես իմ ասի Մինսկի խումբ չկա, Նիկոլն իսկի Հայաստանում հարգող, ստիր կուսակցության մեջ չկա, տակի զանգում ասում են ես ինչ ա եղել, օրական 100 տոննա դոսիա է գալի Նիկոլի վրա, իր կուսակցության ներսից, էլ ուր մնաց դուրս ընդունեն։ Այս թեման վերջացրինք։ Ասեմ հաջորդը։ Քյոխը գնացել է Գյումրի, պաշտպանում է քոչարյանական թեկնածուին։ Քյոխը, որ անցավ Հայաստան, այնտեղ ասում եք հատուկ ճամփակ անցնելու բան, էշի տեղ եք դնում մեզ։ Այդ հատուկ անցնող ճամփեքով անցել են ընդհանրապես Արցախի վերնախավի ու հարուստների բարեկամներին անցկացրիք, իբր թե թուրքը չտեսավ, հա։ Ոնց կարող է 100%-անոց շրջափակված Արցախում լինի ճանապարհ, որ թուրքը չի տենում, որ անցավ Յուբկա Սամոն իր բարեկամների հետ, որ անցավ Քյոխը, ու վերջում է ասել ժողովուրդն է մեղավոր, սա դավաճանություն չի, զինված հրամանատարը առանց զենք փախնում է։ Դրա համար էլ էս է, այնպես որ այսօր ոչ մեկի աշճից ոչինչ չի վրիպվում, բոլորիդ արասներն էլ երևում։ Հաջորդը ինչի մասին էի ուզում խոսել, հաջորդ ուզում էի խոսեի այս իշխանության հետ կատարված ցանկացած գործի ֆեյկության եւ Նիկոլի էլի եմ կրկնում փախուստի նախապատրաստելու համար։ Երբ որ Նիկոլը պետք է փախուստի նախապատրաստի, բնականաբար 4 ղեկավարներն էլ գիտեն ոնց են նախապատրաստելու, այսինքն հենց պետք է ալնում, տեսեք Սերժը գնա, սկսում են կազմակերպել Սերժի վատ մասերը դուրս հանել, վատ գծերը, վայ իբր ինֆորմացիա թռավ։ Հիմա նույնը Քոչարյանի, բանին, Նիկոլ Փաշինյանին վայ իբր ինֆորմացիա դուրս թռավ, ինֆորմացիան հանել են Քոչարյանի կողմից, տվել են, որ գեղեցիկ կերպով ներկայանա, ովքեր տեղյակ չեն, ես ներկայացնելու եմ այս ինֆորմացիան, որը սենսացիոն է Հայաստանի Հանրապետության իշխանության վերջին 2 տարին, չգիտես ինչու նշվում, վերջին 2 իշխանությունն է նշվում, ներողություն, որպեսզի Քոչյանը մաքուր մնա, բայց ինչևէ, ես պարտավոր եմ ներկայացնել ժողովրդին վերլուծել, որովհետև սա այն ինֆորմացիան է, որով երևում է թե Նիկոլ Փաշինյանի, թե Սերժ Սարգսյանի, թե նրա հարակից հանցագործ թմրադեղերի գործի պահը։ Նախ սկսենք ամենաառաջինը այստեղից։ Ուրեմն ես բազմիցս եմ խոսել Վիվառոյի Վիգերինի մասին, որը Հայաստանի ոչ միայն հանցագործ խավերի մեջ է, այլ նաև թմրադեղերի վաճառքի մեջ է։ Նախ ասեմ ձեզ, որ Վիգենը համագործակցում է թմրադեղի գործում եւ Վիվառոների հումարի գործում, մի շարք այլ գործերում թուրք գործարար Հալիլ Ֆալյայի հետ, որոնք միասին բազմամիլիոնանոց խաղադրույքներ են անում, թե Հայաստանով են սև գործանում, դե նախորդ տվյալը ստանում են գիտել ինչ անեն, թե դրսի գործերով եւ իրար հետ ներդնելով երկուսով եւ նրանց ֆինանսական տնօրեն Ջեմիլ Օլանի հետ հայտնել են, որ Հայաստանից գործընկերը Վիգենն է, որը ստեղծել է Soft Contact ընկերությունը։ Ընդհանրապես այս երկուսը իրար հետ Թուրքիայում խաղադրույքներ են կատարում եւ հենց այդ խաղադրույքներն էլ բերում լվանում են Հայաստանով, պարզա չէ, Հայաստանով են բերում լվում։ Այսինքն Վիգենը թուրքերի հետ, թուրքերի փողով մտնում է գործարքի մեջ։ Հայաստանում հիմնել են թուրքական ընկերություններ թուրքերի հետ։ Այս Soft Contact-ի մի մասը
Ջեմալ Հալիլն ու Վիգենը հիմնել են, դե բնականաբար միայնակ նրանք չէին կարող անել, քանի որ նրանց կռիչը բնականաբար Հայաստանի Սիրժիկ Սարգսյան իրենց մի շարք պետական գերատեսչություններով եւ ինչպես նաեւ Նիկոլ Փաշինյան պետական գերատեսչություններով գրանցել են Մեն կղզում եւ Boston Nominal Limited-ի հետ եւ Vbet.com-ի հետ, որով ներկայացնում են հսկայական քանակությամբ 5000-ից ավել խաղադրույքների էջեր, ինչպես նաև ունեն գրանցված OCCRP ընկերության էջում, որը կարող եք բացել տեսնել, որտեղ իմիջիալոց այս թուրքերի հետ գործարքից հետո թուրքերի սրանք ծնունդով Կիպրոսի թուրքեր են, այսինքն չունեն ընդհանուր գրանցում, որոնք մի շարք թմրադեղերի եւ այլ առևտրի համար մեկը ձերբակալված է Ամերիկայում եւ հիմնել են ՍՊԸ-ներ, իմիջիալոց ՍՊԸ-ների գործարքը սկսել է սրանց 16-17 թվականից Հայաստանում։ Հիշեցնենք, որ 2016-17 թվականին Հայաստանը ղեկավարում էր Սիրժիկ Սարգսյանը եւ գնալու ընդհանրապես ցանկություն չուներ։ Ինչպես տեղեկացնում են նրանց մասին, 3 ընկեր են գործարքի մեջ թուրք, որոնք տարբեր առումներով եկել են Հայաստան ու կան, հիմա լսեք ապշեցուցիչ։ Նիկոլ Փաշինյանի բնականաբար ֆինանսավորմամբ եւ բարձր հովանու ներքո է կատարվում սա։ Նիկոլ Փաշինյանը կառավարություն բնականաբար Սերժի եւ Քոչյանի թևի տակ ստանում է Լևոնի թևի տակ այս ինֆորմացիան, բայց քանի որ այսօր Նիկոլ Փաշինյանն եւ ձեր հետ պիտի Սերժին սևացնեն իբր թե քոչյանականները, ինֆորմացիան լցվում է Սերժի ժամանակից մինչև Նիկոլ, ասեցի։ Ուրեմն սրանք են Զեքի Դեմիրթեշ, Էգեմեն Մուստաֆա Շեներ եւ Թոլգա Ալպասլան։ Խնդրեմ, սա էլ նկարները։ Ինֆորմացիան լցված է հայկական էջերից մեկում։ Եվ այս երեքը Զեքի Դեմիրթեշը ինքը 2017-ից 23 թվականներին բազմաթիվ անգամ եկել է Հայաստան։ Հայաստանում ունի ընկերություններ հիմնված Հայաստանում հիմնված ընկերություններ ունեն, որոնք աշխատում են ոչ միայն Վիգենի հետ, օգտագործելով կրիպտո արժույթ են սարքել, կրիպտո արժույթի անունը դրել են ETN, ոչ թե Ether-նա, ETN, սա Վիգենի ու այս Էմիգե Մուստաֆա Շեներ եւ մյուս Դեմիրթաշների ստեղծած, հա։ Ինչպես պարզվում է ընդհանրապես հաջորդ Էգենեմ Շեները, սա նույնպես Հայաստանում մի քանի անգամ եկել է, 18 թվականից Վրաստանում է հիմնված, ունեն Միսկում եւ այլ քաղաքներում հիմնված մի շարք կազինոներ կամ օնլայն կազինոներ։ Ինչ վերաբերում է Թոլփա Ալփասլանին, նա Հայաստանի Հանրապետության պատվավոր քաղաքացի է, ունի Հայաստանի Հանրապետության անձնագիր վաղուց պատվավոր քաղաքացի է։ Հայաստանում հիմնել է Grand Vision Services ընկերությունը 2024 թվականից Նիկոլի ժամանակ արդեն Services, նա պատկանում է 51%, 49%-ի տերը Փնար Օնուկն է, երկուսն էլ Թուրքիայի քաղաքացիներ են, ըստ պետի տվյալների ունեն 31 աշխատող Հայաստանից եւ օտար երկրներից, իսկ իրականում մի քանի անգամ ավել չգրանցված աշխատողներ, որոնք Հայաստանից տեղեկություն են դուրս հանում։ Այս բոլորը փայ են Վիգենի հետ։ Բնականաբար դեղի եւ մնացածի կոնտրոլը Նիկոլենք որ տվին Վիգենին ու օրենքը պաշտպանում են, որ Վիգենի հարկը քչանա, շիշ բռնողը ասում էր շատանա, Բաբկեն Թունյան ասում էր պետք է քչանա։ Ինչի որտեղ Վիգենի նշանակել են Կոլումբիայի արտակարգ եւ լիազոր դեսպան թե հյուպատոս, որ դեղի ճանապարհը լավ գա, այսինքն Սերժի քթի դեղի Քոչարյանես Լևոնես գալով այստեղ Վիգենով լվացվելով թե Հայաստան մնալով թե դուրս գալով։ Բրավո։ Իմիջիալոց նարկոտիկի կուրսի եւ ինչպես նաեւ ինտերնետային այս էջերի մասին ես շատ եմ խոսել։ Այս էջերից մի քանիսը այս ինտերնետ կազինոների պատկանում են չզարմանաք Նիկոլի Մայրամիկին նվեր են տվել, որը ասում են թե չկա, բայց իրականում կա։ Իմիջիալոց ամեն մեկի հարկը մուծում են 19, 16, 14 միլիարդ դրամ հարկ, բայց անում են 40-ից 50, 60 միլիարդ ավել գործարք, այսինքն իրանք թաքցնում են նաև հարկերը։ Հիմա ես երկար կարող եմ պատմել այս թուրքական offshore-ի մասին, որոնց մի գիծը գտնվում է Մեն կղզում, մյուս գիծը տարել են գոյություն ունի Վիրգինիա կղզիներում, Ոմն, Ռուդոլֆ
Ռուդոլֆ Պողոսյանի եւ Եվգենիա Ասիրյանի մասնակցությամբ, որոնք նույնպես գտել են Վիգենին եւ նրա հետ են մտել, բնականաբար, քանի որ պատասխանատուն այս սֆերայի դեղի եւ կազինոյի նշանակված է Վիգենը, թե չէ Վիգենը այդքան խելք չունի, որ այսքան բանի տիրանա ու տիրապետի։ Հասկանալի, այսինքն Վիգենի թիկունքում կանգնած լուրջ ուժեր, որոնք միլիարդավոր դոլարների, հիշեցնեմ ձեզ, որ 24 թվականին Հայաստանում խաղացվել է 17.9 միլիարդ դոլարի գումար, երբ որ Հայաստանի բյուջեն ընդամենը 7.4 միլիարդ է, որից 700 միլիոնը պարտք են ուզել։ Հասկանում եք, 3 անգամ ավելի շատ, բոլոր գծագրերը, բոլոր հաշվարկները կա, հարկայինի բոլոր գրանցումները կա, որ այս գործարքները կատարվում են այսպես, իդեպ ասեմ ձեզ, որ Վիգենն էլ ձեռք է բերել Մալթայի քաղաքացիություն, որպեսզի այնտեղ ընտանիքով 13 հոգու թե 12 հոգու թռնի բիզնեսը դնի։ Ահա եւ հերթական թռնող մի մասը, որը կատարվում է Հայաստանի Հանրապետության մեջ, Նիկոլ Փաշինյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, բարձր հովանու ներքո։ Եվ ինֆորմացիան, որ լծվել է Քոչարյանի իշխանության կողմից, բնականաբար ճիշտ լծված ինֆորմացիա, ինչու։ Որտեղ բոլոր տվյալները, որ ես ասեցի, բացեք դուք O անգլերեն CCRRP, որի պատճառով գրանցված է եւ նաեւ գողությունները եւ բերտ նստելը եւ փախնելը եւ թմրադեղերի վաճառքը այս թուրքերի գործով։ Իսկ Վիգենին բնականաբար պահում է Հայաստանի Հանրապետության իշխանությունը, կեսը նրանց վզով է։ Եվ ոմն այդ Ռուդոլֆ Պողոսյան եւ Եվգենի Ասիրյանը, ազգությունը հայտնի չի, ինձ թվում է, այս Եվգենի Ասիրյանը ջհուդ է, որովհետեւ սենց մեկին ես ճանաչում եմ էթնիկ ջհուդ Ֆրանսիայից, բայց սա Վիրջինիան կղզիներից է գրանցած։ Եվ ունեն այս ֆերմաների մեծ մասը նաև գրացած է հոլանդական Անտիլյան կղզիների Կյուրասաո կղզում, որը նույնպես օֆշորային զոնա է։ Ահա այսպես էս ամբողջ գործողությունը, որը նաև Pandora-'s Papers-ում տպված է, բայց չգիտես ինչի Վիգենի թեման դուրս չի եկել։ Դուրս է գալիս այս Papers-ի մեջ, ասենք, օֆշորներ Քեթրինի Միրանով, Սերժով, Էսով, Արմեն Արչուկ Բռնողով, որ այս բոլորի ղեկավարն է բերին պահեցին, որ փողերն էլ առնի թռնի, նկատի ունեմ Հայաստանի թագուհի Արմեն Սարգսյանը, որ Սերժենք բերին մակրոմ էին անեն։ Ահա այսպիսի բազմա միլիարդանոց ժողովուրդ ջան, տվյալ դեղի գործ, ես իմ ընդեղ հանցագործություններ, կազինոյի գործ, ոչ օրինական արտարժույթի առևտուր Հայաստանում ու Վիգենը բռնված չի։ Դե հիմա արի ասա, բայց արտակի գլխին սուտ սարքում եք, որ զենք, զինավթեր, Աֆրիկայում թմրադեղեր, ես իմ ընդեղ ավտոներ եք գրել 14 տոննա, 100 տոննա, ես իմ ինչ թվեր եք գրել։ Բոլոր փաստաթղթերով արտակա մաքուր է։ Բացեք ինքներդ նայեք։ Բայց Վիգենի ընկերները, հետի փայերը, որոնք գրանցված է Հայաստանի հարկային տեսչությունում, բոլորը միասին գտնվում են մի նավակի մեջ, այսինքն թուրքերի ֆինանսավորմամբ, թուրքերի եղբայրությամբ, Հայաստանի Հանրապետության նախագահության բարձր հովանու ներքո կատարվում է կազինոների, թմրադեղերի, ներմուծման, առևտրի, գումարի, ժողովրդին թալանելու միջոցներ, որի համար հարկն է մի բան է պետությունը իջեցնում, որպեսզի թալանը լավ գնա, որպեսզի Սերժի դեղը գա, քթի պլաստինկեն մի հատ էլ փոխեն եւ Հայաստանից արտահանեն եւ ներմուծեն։ Հայաստանում էլ ամեն էջով ես իմ ինտերնետներով, ինչերով, տելեգրամներով մեռան թմրադեղ ծախելով հնար չկա։ Ահա այսպիսի մարդիկ բռնված չեն, արտաքին բռնել են մեղադրելու համար։ Իմիջիայլոց երեք կարճ նայեցի Փեվերի երկու զրույցն էլ, ես չեմ ուզում ուղղակի հայեմ, երեք Պապյանին եմ հարց տվել, ասում էր արտաքին ասում էր ես օրոր սպասում եմ ձերբակալեմ Պապյանն, երբ որ օրոր սպասում ես ու քեզ չեն ձերբակալում 10 տարի, դա դերասանություն է, ձերբակալելուց մի անգամից են ձերբակալում, ոչ թե օր ընդ դերասանություն, ես կտակ եմ գրե տղաներից ժամ սպասում եմ այդ դերասանությունը մի անցկացրել։ Երեք էլ նայեցի Ժիրոյին, որ իրեն ես հրամանատար բան, ես ասեմ Ժիրո, ոչ դու հրամանատար ես, ոչ եղել ես, ոչ եկաս, ոչ դու Շուշին ես մասնակցել, չկա տես մարդ որ ապացուցի, ոչ եկա, դու դերասան ես, դու եղել ես ավտոէլեկտրիկ, ընդհանրապես Բեյրութում, վերջ։ Այդ սուտ խոսքերը մեդալ էսի էնի դու չկաս, քո դեմ մարդիկ անուն ազգանով մի օր կկանչեմ, կպատմեմ ոնց ես դու այդ մարդկանց գլխին սարքել, ոնց ես տարել հատուկ ջոկատները սպան։ Այսքան կարճ։ Չեմ ուզում ոչ վիրավորեմ, ոչ ուղղակի ինքնագովաստը կամ Պապյան ասում է ես Ժիրոյին մինչև 16 թիվը չեմ ճանաչել, որը ամենամեծ սուտն էր։ Ասում է մինչև Սասնա ծռերի դեպքի ես Ժիրոյին չեմ ճանաչել, Բիլյանի մյուսին չեմ ճանաչել։ Մեն Բիլյանին ինչի չեք օգնում, ասում է ինքն է մեզանից հեռացել, ապա բերդ եք նստեցրե բաճե հեռանա։ Ես ուղղակի ցիտում եմ բաներ, որ այս երկրի մեջ ինչքան տականքություններ կան։ Մնացածը ժողովուրդ դուք ինքներդ որոշեք։
Հիմա ուզում եմ ներկայացնել մի փոքր արտաքին լուրեր, որովհետև ներքին լուրեր բավական շատ է եւ պատմականն ավելի հետաքրքիր։ Ալիևը մի հատ հիացած սկսել են գրել, վայ, Տրամպի հատուկ ներկայացուցիչը իջավ եւ Հայաստանի հակահայ պրոռուսական թերթերն է Քոչարյանի հատկապես Նիկոլական է տպել են, որ բանը Ալիևին շնորհվել է, ես իմ Ամերիկան ասել է շնորհել եմ Հնդկաստանից մինչև Իսրայել ամենաբարձր պաշտոնը։ Ժողովուրդ ջան, այդ դեբիլություններին, այս ռուսի տակ մտածներին մի լսեք։ Հիշեցնեմ ձեզ ոչ մեկը չմոռանաք 2015 թվականի հայոց եղեռնին ապրիլի 24-ին Պուտինը եկավ Հայաստան եւ ասաց, որ հայերը մեր եղբայրներն են, մենք հայերին չենք թողնի որևէ մեկը նեղացնի, հակառակ դեպքում գործ կունենան մեր հետ։ Ընդամենը 11 ամիս հետո 12-ը չլարացավ։ Ապրիլի 1-ին, 2-ին, 3-ին, 4-ին քառօրյա պատերազմի ժամանակ ռուսների օգնությամբ խփեցին ռուսների տվյալներով, իհարկե Քոչարյան Սերժ Լևոն գլխավորությամբ պայթեցրեցին հայկական քառօրյա 107 զոհ ունեցանք մենք ու ռուսներն է կանչեցին Պուտինին է վզինդերին թքին Սերժ երեսի մալի պես նստած էր ասին Ալիևը մեր աղբերն է Նազարբաևը ոչ մեկ բերանին չեկավ Սերժն ասեմ հետո էլ ասում է ես պատասխան եմ տվել Սերժի ժամանակ Հայաստան կար այսինքն ուզում եմ ոչ մեկի հիշողությունը կարճի ոչ մեկն էլ կարճ բան չի հիշում ունեց որ այս սուտ նյութերը որ Ալիևին ավելի շատ մեծարում են Հայաստանի Հանրապետության 35 տարվա ղեկավարները ժողովրդին վախեցնելու համար որպեսզի ռուսական պետական Կրեմլի օրակարգը կատարեն Կարճ կոնկրետ, եթե դուք այսքանին չեք հավատում, գնացեք էլի վախեցեք, ես էլ ինչ անեմ։ Ես մանրամասը օր ասում եմ կես ժամ հետո լնում եմ։ Այտենց թե չէ։ Ասեցի Ադրբեջանը չի կնքելու պայմանագիր, չի անելու Նիկոլնովը, եղավ։ Ինչ ասում եմ մի քանի ժամվա ընթացքում լինում է։ Հիմա նույնն եմ ասում։ Սրանք ստեղծվել են ժողովրդին վախեցնելով իշխանություն պահելու համար։ Քանի կար վախացնում էին այ հեսա Արցախը կտանք, տվին հիմա էլ ուրիշ բան չունեն։ Ալիևը կգա, որի թերթը բացում ես, Ալիևի կնգա ներքնազգեստից հետ գովում են Քոչարյանի թերթերը, Սերժի թերթերը, Լևոնի թերթերը, Նիկոլի թերթերը։ Դրա համար ժողովուրդ ջան, թերթ մի նայեք, մի կարդացեք թերթ։ Լրատվական հեռուստաընկերություններ մի նայեք լուրեր։ Բոլորը պատկանում են իշխանությանը, ոնց ուզեն այդպես մուտիլովկա են անում։ Էլ շարունակեմ, հասկացեք, որ ճիշտ ասում եմ չեզոք ձևով։ Անցնենք հաջորդ հարցին, որ այս ալնելու ինչ պետք է լինի, ինչ ալնելու, Տրամպը կարողանալու է իր հարցը լուծի։ Տրամպը չի կարողանում։ Էշեշ քնից ելնում է 2 ամիս մեկ Կանադան մերն է գնում քնում է։ 3 ամիսա նստել է Կանադան ոնց է Իրանը։ 3 ամիսա նստել է ուր է Պանաման։ 3 ամիսա նստած է ուր է Մեքսիկան, ուր է Գրենլանդիան։ Էշեշ խոսալու համար բացի ուրիշ բան չի անում։ Ես նույնիսկ ասեմ ձեզ, որ Տրամպը ստեղծվել է նաև շատ հնարավոր Ամերիկայից մասեր թռնի, որոշ նահանգներ։ Շատ որ զզվացնի Ամերիկայից մի քանի նահանգ դուրս կգա։ Ես սպասում եմ դրան, որովհետև իր գործողությունը բոլորը սատանիստական հիմար գործեր։ Հիմա ուզում եմ ձեզ պատմել այսօրվա ոչ թե Ռուսաստանի ռմբակոծության, երեք մեկը գրել էր, արա Մոսկվա մարջի մեռը, 2 հատ մարզում է մեռել։ Այ ոչխար, որ մարզում է մեռել, հերթը կարա հենց քո նման ոչխարին լինի։ Մարս հասած հրթիռը կհասնի նաև Մոսկվա, մինչև այդ չեք ասում։ Ապեր ռուսա աշխարհը կուտի Եվրոպան վախում է, կերավ ռուսա աշխարհինը դուք էլ հետը։ Կերակ աշխարհինը ազգով ռուս կնիկները սովորեն տղամարդիկ է։ Դուք էլ հետը կերեք։ Հələ տեսեք ինչ է կատարվելու նավթի գինը գիշերը իջեցրեցին 50 ու դες տեսեք ինչ ալնելու նավթի հետ 60 էին խոստացել, չէ՞ Ռուսաստանին։ Երեք իջավ 50։ Միչայլոց Ալիևը ջղայնացած դողալով ասում է, որ ադրբեջանական նավթը իջել է 70 արդեն, դե բնականաբար Ռուսաստանին նա 50, բայց էլի իջնելու է, ով է գժվե 21 եվրո ավել առնի, ինչը ադրբեջանականը։ Երեք այ չէ 71, բայց մինչև 50-ի բան արդեն այդ մի բաժինը գնա նոր չափաբաժինը գա 50-52 կարող է ծախեք հատուկ։ Ոչ թե կարա գիժեն եվրոպացին կամ բանը փողը մուտտեղը լույս է տալիս։ 1 միլիոն տոննա նավթի մեջ անում է 20 միլիոն դոլար, ով է ձեզ նվեր տալու։ Ոչ մեկ։ Պարզ է։
Այնց որ Ալիևի հարցն էլ շուտով դրած օրակարգային։ Ալիևի պահվածքը բոլոր հարցերում Եվրոպային 3 Ադրբեջանի կողմից Միլի Մեջլիսին բողոք ուղարկվել թե վայ, այս գերիների հարցով դիմել եք դուք Եվրոպա թշնամի եք եւ այլն։ Հարգելիներս հիշեք, Եվրոպային թշնամի ասող ինքը դառնա թշնամի։ Մի մոռացեք, որ Եվրոպայի երկրների մեծ մասը իմպերիալիստ գաղութատերեր են։ Այդ հիմա են դառել սուտ ժողովրդավարի անվան տակ։ Իմպերիալիստը ժողովրդավարի շորը հակել մանա գալիս։ Ոնց որ Հայաստանի 35 տարվա իշխանությունը եւ նրանց հարող օլիգարխները, որ հելել են ամեղ, մենք ուզում ենք ձեր հետ միանանք, մենք էս, ուրեմն հիշեցնեմ Հայաստանի բոլոր օլիգարխներին եւ բոլոր նոմենկլատուրային աշխատողներին սկսած 1985 թվականից բոլորիդ անգիր հիշում եմ ձեր լավ ու վատ կողմերով չփորձեք հանգարց Քոչարի կուսակցության կողմերը Երևան բոլորիդ կոմպրոմատները դաստով ունեն դաստեքով ինչ է կարե որտեղ եք աշխատել ոնց է կարե ոնց եք գողացել ոնց եք մասսայական բռնաբարության ենթարկյա անչափահաս աղջիկներին 40-50 հոգով ձեր դաչում ձեր ես իմ դաշտերում, ստադիոններում եւ այլն չփորձեք մեզ մոտենալ։ Ես ոչ մեկիդ հետ խոսալու թեմա չունեմ։ Ես ձեր չեմ սեղմելու եմ մարդուն, ինչքան էլ ուզում Հայաստանի համար ինքը փորձի արդեն դարձի եկած լինի, ով որ հայ աղջիկա բղծե, ով որ հայ տղայա սպանել ով որ հայ մարդու վրա կրակել է ուղղակի նրա համար, որ ինքը ուրախանա, որ ինքը ինքնահաստատվի։ Պարզը։ Անցնենք հաջորդ հարցին, պատմական մասին, որ ինձ շատ են խնդրում, թե պարոն Թադևոսյան, խնդրում եմ պատմեք Կիլիկիայի դրոշի եւ այսօր գրել են, խնդրում եմ պատմեք Մամիկոնյանների, ոնց եղավ, որ երկգլխանի արծիվը Մամիկոնյանների գերբն։ Հարգելիներս, Կիլիկիայի դրոշը վրացական ոնց դարձավ։ Ուրեմն քանի որ Կիլիկյան արդեն որպես պետություն վերացավ, խաչի դրոշը բնականաբար անցավ եվրոպական երկրներին։ Ես այդ մասին 1000 տեղ ցույց եմ տվել։ Ուղղակի մարդկանց ուղեղը մի քիչ խնդրում եմ ձեզ էլի, մտածեք, եթե Հայաստանից գնացած Եգիպտոս գերինգած Լևոն 6-րդ Լուսինյանին արդեն Իսպանիայի թագավորը ազատեց եւ հաստատեց համայն հայոց եւ Մադրիդի թագավոր, ինչու որտեղ ուզում էին Թուրքիան գրավեին, դեռ Ամերիկայի ճանապարհը չէր բացվել, Օսմանյան կայսրությունը ջարդեն, Լևոնին դնեին թագավոր եւ ճանապարհ լիներ դեպի Հնդկաստան եւ Չինաստան։ Դրա համար Մադրիդի գերբի վրա մինչեւ այսօր Կիլիկյան առյուծն է։ Նրանից հետո Կիլիկյան հայ իշխանները, որոնք եկան Բավարիա, Ֆրանսիա, Լևոն 6-րդը 100-ամյա պատերազմը կանգնեցրեց Ֆրանսիայի, Անգլիայի եւ Եվրոպայով ֆռալով, հայտարարվելով այն ժամանակվա Լևոն 6-րդը համարվել է այն ժամանակվա ՄԱԿ-ի ֆունկցիայից ավելի բարձր բան արել։ Խաղաղությունա բերե 100-ամյա եվրոպական պատերազմին։ Գերմանիայում, Ֆրանսիայում հարյուրավոր ամրոցներ կան, որոնք գրված են նվիրել ենք հայերեն եւ տվյալ լեզվով, ֆրանսերեն կամ գերմաներեն, նվիրել ենք Լևոն 6-րդ Լուսինյան համայն հայոց թագավորին, որը կանգնեցրել է արյունարբու 100-ամյա պատերազմը։ Եվ վրան հայկական դրոշները, որ ես բազում անգամ գցում եմ, նույնիսկ Նյուրնբերգի Սալբադի եկեղեցու վրա հայկական դրոշ է, որտեղ այս սա նորիկի քաղաքն է եղել։ Պարզը։ Հիմա ես 100 անգամ այս բաները ասելով, ընդ մերկա դեբիլ կեյտի հային է, չի տեսինա։ Խնդրում եմ, գնացեք ձեր վիժված կյանքով ապրեք, հա։ Ում տակ մտել եք, նրա տակ է մնացեք, ձեր այսքան կարծիքները ինչ չի հետաքրքրում։ Ես բացատրում եմ իրականությունը։ Եվ քանի որ վրացական դրոշը անճոռնի դրոշ էր մենշևիկները հիշում եք, մուկ sense բարդովի խանգրած կեղտոտ մանուշակագույն ծայրի վրա միած սպիտակ, միած սև գիծ։ Սաակաշվիլին հասկանալով եւ վերցնելով Արանքը Կիլիկիայի դրոշը սարքելով իր կուսակցության դրոշը, բերեց սարքեց Վրաստանի դրոշը, փոխեց օրենքով, բայց Հայաստանի Հանրապետության դավաճան ռուսի տակ մտած կառավարությունը, քանի որ Սաակաշվիլին էր ռուսական շպիոն էր, ես ասել եմ ու կրկնում եմ, ոնց որ Պորոշենկոին էի ասում չէին հավատում, ոնց որ հիմա Զելինսկին եմ ասում չեն հավատում, որտեղ միայն հիմարը կարա երկիր ինքը հարձակվի ուրիշ պետության վրա։ Դրա համար ոչ մեկ չբողոքեցին, որտեղ Պուտինի կոշիկի լպստելով կկտրեին։ Ինչի հետ կանգնավ Ադրբեջանը, բացը բառացի ասեց, այս երեք պայմանագրի, որտեղ Պուտինը ասել է, այդտեղ կետեր կա, որի հետ համաձայն չի։ Վերջ, միանգամից պայմանագիրը չստորագրին։ Պայմանագիրը չի ստորագրվել մի պայմանով, որ Պուտինը համաձայն չի։ Վերջ, նույնն է սա է։ Հիմա ինչի Հայաստանի ղեկավարները, որ Սաակաշվիլին եկավ,
թուրք Քոչարյանն ու թուրք Նիկոլը եւ թուրք Սերժը, ել չասեմ Ջյուդա, թուրք Լևոնը, պիտի կանգնեին Ռուսաստանի դեմ, ինչ եք խոսում։ Մալի պես հողերն են հանձնում դրոշի Կիլիկիայի դրոշի համար պայքարող են։ Դրա համար վրացիները վերցեցին, մի քիչ փոխեցին ձևը, հա, մի քիչ փոխված է, ուղիղը ավելի գծերը եւ վերջ։ Սա Կիլիկիայի մասին։ Հիմա պատմեմ ձեզ Մամիկոնյանների մասին։ Նախ Մամիկոնյանների մասին հայոց պատմության մեջ այնքան շատ տեղեկություն կա, որ ես ոչ թե պատմելու եմ այն ինչ որ կար, Վարդանը հաղթեց, Վաչերն էստեղ հաղթեց, Մուշեղը ջարդեց մասկուտներին եւ այլն։ Ես կներկայացնեմ հենց դրոշի եւ իրենց ազգային ստեղծման իշխանական տոհմի ստեղծման պատմությունը, որը բոլորիդ բավական հետաքրքիր կլինի։ Նախ Մամիկոնյան իշխանները երկու եղբայր Մամիկն ու, սպասեք մյուսի անունը մոռացա նշել էի, Մամիկն ու Կոնակը։ Ուրեմն սկզբնական շրջանում բոլոր տեղերը գրված է թեկուզ մեր խորենացու եւ մյուսների մոտ, որ Մամիկոնյանները եկել են Ճենքից, իսկ մենք Ճենապատի Չինաստանից նկատի ունեն, ըստ որոշ տվյալների եղել են Հայաստանի Մարս Տարոնի տարածքում, մի խոսքով, բայց պատմական ընդհանուր աղբյուրը բերում է, որ Մամիկոնյանները երբ որ եկել են Ճենքից, ընդունենք Չինաստանից, նրանք տեղի թագավորների կռված են եղել Ճենբակուրի հետ, կա այսպեսի նաեւ վարկած, որը գրել է հույն պատմաբանը, լատին պատմաբանը, գրել է, որ վարկած կա, որ նրանք կռվել են Ճենբակուրի հետ, իրենք թագավորական տոհմ են, եկել են բնականաբար Տրթատի ժամանակ իրենց զորքով Մամկունը եւ Կոնակը եկել են, նստել են, չոքած դիմավորել են Տրթատ առաջինին, Տրթատը իրենց տվել է հողեր եւ վստահելի են եղել շատ, իրենց զենքով զորքով եկել են եւ նախարարած տոհմը հետագայում հանձնվել է բոլոր պաշտպանության նախարարի տոհմը, նախարարական տոհմը, այսինքն երկրի կառավարման սպարապետի Մամիկոնյաններին։ Դրա համար էլ նրանց գերբը եղել է արծիվը, սկզբնական շրջանում մեկ արծիվ է։ Հետո որ երկու եղբոր անուն են արդեն դրել Մամիկի ու Կոնակի, դրա համար երկու արծիվ է եղել թևերը բացած իրար հետ։ Զույգ եղբայրներ են, երկու արծիվ, այսինքն սա դա է նշանակում։ Ինչպես եղավ որ Մամիկոնյանների գերբը անցավ դեպի Բյուզանդիա։ Բանն այն է, որ Մամիկոնյան իշխանները, երբ որ 395 թվականից կիսեցին Հայաստանը, Մամիկոնյան իշխանների մի մասը որպես հայկական բանակաթեմեր անցավ Բյուզանդիայի իշխանության տակ եւ այդ գերբը իրենք վերցնում էին իրենց հետ երկգլխանի արծիվը իրենց ցանկացած հարցի երբ որ հայկական կողմով հայ թագավորներ եկան ոնց որ բյուզանդական կայսրությունը հռոմեական հայկականացրեցին վերցրեցին գերբը դրեցին Բյուզանդիայի վրա եւ չմոռանանք որ այս Կոնստանդինոպոլսի արդեն որ կոչվում էր պոլիս ոչ թե Նովա Ռոման երկրորդ Հռոմի Կոնստանդինոպոլսի հենց պատրիարքական զինանշանը դառավ երկու արծիվը կարող եք բացել նայել ես ոչինչ չեմ օրինում նրանից հետո երբ որ Կոնստանդինոպոլսի պատրիարքությունը տեղափոխվեց երրորդ Հռոմ Մոսկվա եւ իշխանությունը երբ որ հայկական իշխանուին եկավ Ռուսաստան Վասիլ II-ի քույրը ամուսնացավ Վլադիմիրի մուդրի մայրը նրա ամուսնացավ եւ Ռուսաստանը բերեցին քրիստոնեության բնականաբար երկգլխանի արծիվը արդեն հասավ Ռուսաստան քանի որ թե եկեղեցին էր պատկանում լատիններին ուղափառը եւ թե թագավորական կողմը ապացուցելու համար որ իրենք բյուզանդացիների հռոմեացիների իրավահաջորդն են ինչու կայսրություն պետություն տալու համար այն ժամանակ շատ կարեւոր էր արյունակցական կապերը Արյունակցական կապերի հիմքի վրա, եթե թագավորները են, այդպես էր ստեղծվում։ Հակառակ դեպքում ռուսը թագավորություն չէր ունենա, կմնար Կիևյան ռուս իշխանություն եւ այլն։ Չէր լինի թագավոր, ինքը պիտի լիներ որևէ մեկին սյուզերեն, այսինքն ինքը պիտի ենթարկվեր մեծերի։ Դրա համար, երբ որ Վասիլի քույրը ամուսնացավ, Աննան բերեց Ռուսաստանին քրիստոնեություն Կիևյան ռուսին ամբողջությամբ բերեց քրիստոնեություն նրանք փոխառը վերցրեցին եւ բյուզանդական կայսրության վերանալուց հետո երբ որ եկեղեցին ուղափառ տեղափոխվեց Ռուսաստան այդ գերբը իրենց հետ տարան որ տեսեք մենք հաջորդն ենք նույնի օրինակը ունենք օրինակ մենք Իկոնիայի սուլթանությունը որը կոչվում էր Ռումի սուլթանություն ինչի իբր հռոմեացիներ են Թուրքերը որպեսի մնային փոքր Ասիայում նրանց անընդհատ բոլոր կողմերից քրիստոնյաները կոտորում էին Խաչակիրը մի կողմից, Գող Վասիլը մի կողմից, Կիլիկիան մի կողմից, մոնղոլները մի կողմից, հույները մյուսները, իրենք այն տարածքը, որը մի փոքր վերցրել են համապատասխանում այսօրվա Գամիրքին մեր հայկական Գամիրքին եւ երեք ներկայացրեցի Գալատիային մի փոքր էլ ավել, կոչվեց Ռումի սուլթանություն, այսինքն հռոմեացիների սուլթանություն Իրենք ամեն ինչ անում են, որ ձուլվեն, թե իբր իրենք հին են, իրենք քոչվոր չեն, որ չվտարեն։
Նույնն էլ այստեղ նույն հարցն է, այնպես որ Մամիկոնյանների դրոշը փոխանցի կերպով այս ճանապարհով դեպի Բյուզանդիա գնաց հասավ ռուսներին։ Պարզ է։ Դրա համար էլ երկգլուխ արծիվը, եթե բացեք, ցանկացած այդ բաց էջերա, կարդացեք որտեղից Ռուսաստանին եկավ երկգլխանի արծիվը եւ որտեղից Բյուզանդիային եկավ երկգլխանի արծիվը։ Ես ուղղակի մեկնաբանեցի այն, որպեսզի ձեր համար ավելի հետաքրքիր լինի, հայերեն լինի, որ դուք չընկնեք, չփնտրտեք։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորիդ այսօրվա եթերին հետևելու համար, կցանկանամ հարգելիներս նայեք իմ եթերները, կիսվեք ձեր բոլոր ընկերների հետ, քանի որ իմ եթերներում միայն ուսուցողական եւ վերլուծական թեմաներ կան, որոնք անհրաժեշտ է որ ցանկացած հայ իմանա, քանի որ հայ ժողովրդի աչքերը որ բացվում է, ինքը ավելի լավ է նայում իր ապագային, ավելի լավ է նայում այսօրվան եւ կերտում այդ գեղեցիկ ապագա։ Իսկ մենք հաղթել ենք, ինչի, որտեղ մեր մեջ Աստծո մասնիկն է, մենք նյութական չենք, մենք հոգեվոր արժեք ենք։ Նյութականը նա կլինի, որ բոլորի կանչեմ, ասեմ, եկեք մեր մոտ, ես ձեզ փող եմ տալիս, ասեք քոչարի։ Չէ, նման բան չկա, չի լինի, ով էլ որ անի ձեն հանեք, ես իրա ուղղակի գլուխը կպոկեմ։ Եթե որևէ մեկը նման խաղեր տա, որտեղ ես արդեն հասկանում եմ, եթե պետությունը իր հերոստանգելությունով ընկելա մեր հետևից, ուրեմն այստեղ մի խաղ կա։ Պարզ է։ Դրա համար բերեք բոլորս միասին աղոտ ուղարկենք առ երկինք, որպեսզի իրականանա մեր իղձերը։ Աստված թող արժանին պատժի հայ ազգի ներքին ու արտաքին թշնամիներին, հատկապես ներքինին, քանի որ նա ամենատականք, այլասերված, վիժվածք, մեջքից խփող մեծ թշնամին է։ Աստված թող արժանին պատժի Ամալեկների թշնամիներին։ Հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Վանանդում, հաջորդ տարին Սասունում, հաջորդ տարին Բաբերդում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում։ Ամեն։